Հայկական խոհանոցը համերի և հոտերի գանձարան է, որն արտացոլում է դարավոր խոհարարական ավանդույթները։ Հայկական քաբաբի մասին հետաքրքիր փաստեր։ Հայաստանում քաբաբը ավելի է, քան պարզապես ուտեստ։ Քաբաբը կենսական դեր է խաղում սոցիալական հավաքույթներում, տոնակատարություններում և անգամ առօրյա կյանքում։ Հարսանիքների, տոնակատարությունների և տոների ընթացքում նրա ներկայությունը այն միասնականության և հյուրընկալության խորհրդանիշ է դարձնում։ Քաբաբի պատրաստումը հաճախ դառնում է համատեղ գործունեություն, որտեղ ընտանիքի տղամարդիկ հպարտանում են իրենց պատրաստման հմտություններով և սերնդեսերունդ փոխանցում տեխնիկաները։ Միսը պատրաստելու այս գործընթացը ավելին է, քան պարզապես կերակուր պատրաստելը։ Այն ընտանիքի անդամներին միավորող փորձառություն է, հիանալի առիթ միասին հավաքվելու և հիշողություններ ստեղծելու։ Քաբաբի դերը հայկական մշակույթում դժվար է գերագնահատել, քանի որ այն ոչ միայն սնունդ է, այլ նաև միավորող ուժ։ Բացի այդ, քաբաբը խորապես արմատացած է հայկական ինքնության մեջ։ Ուտեստը հարգվել է բանաստեղծություններում, երգերում և պատմություններում, ընդգծելով նրա դերը հայկական ավանդույթներում։ Քաբաբի ծագումը Հայաստանում կապված է երկրի հարուստ պատմության հետ։ Միսը կրակի վրա պատրաստելու գաղափարը գալիս է դեռևս հին ժամանակներից, իսկ հայկական քաբաբը զարգացել է այդ պարզ տեխնիկայից, դառնալով յուրօրինակ կերակրատեսակ։ Պատմականորեն հայկական մարտիկները ու որսորդները միս էին պատրաստում արշավների ժամանակ, օգտագործելով պարզ շամփուրներ և կրակ պատրաստման հիմքում։ Ժամանակի ընթացքում այս պատրաստման մեթոդները ավելի են կատարելագործվել, ներառելով տարբեր համեմունքներ և մարինադներ, որոնք հայկական քաբաբին տալիս են իր առանձնահատուկ համը։ Ժամանակակից Հայաստանում քաբաբը հանդիպում է տարբեր ձևերով, որոնցից ամենահայտնին են գառան, տավարի և հավի քաբաբները։ Յուրաքանչյուր տեսակը յուրահատուկ համ է տալիս սեղանին։ Գառան քաբաբը իր փափուկ և համեղ մսով նախընտրելի է տոնական առիթների համար, մինչդեռ տավարի քաբաբը հարմար է ամենօրյա կերակուրների համար։ Հավի քաբաբը ոչ միայն յուրահատուկ համային բուրմունք ունի, այլ նաև ընդգծում է հայկական խոհանոցին հատուկ մթերքների պարզությունը։ Քաբաբի ավանդույթը Հայաստանում խոր արմատներ ունի, սակայն հավի քաբաբը ավելի վերջերս է սկսել տարածվել։ Մինչ ավանդական հայկական քաբաբները ավելի հաճախ պատրաստվում էին գառան կամ տավարի մսով, հավի քաբաբը սկսեց գերակշռել իր թեթևության շնորհիվ, որը ավելի շատ մարդկանց է դուր գալիս։ Իսկ պանրով քաբաբը հայկական խոհանոցի յուրահատուկ ուտեստներից մեկն է, որը տարբերվում է ավանդական քաբաբներից։ Հայկական խոհանոցի բազում ուտեստների մեջ առանձնանում է հայկական խորովածը։ Խորովածն իր ծագումը կարող է գտնել հին ժամանակներից, երբ հայերը հայտնի էին իրենց անասնապահությամբ։ Միսը բաց կրակի վրա խորովելու արվեստը շատ արագ դարձավ նրանց խոհարարական ժառանգության անբաժանելի մասը։ Դարերի ընթացքում խորովածը վերածվել է հասարակ մսային ուտեստից մինչև հայկական ինքնության խորհրդանիշի, որը փայփայում են տեղացիները և վայելում այցելուները։ Խորովածը ավելին է, քան պարզապես ճաշատեսակ, այն միասնության և համերաշխության խորհրդանիշ է։ Հայկական մշակույթում խորոված պատրաստելը ու վայելելը հաճախ համայնքային գործունեություն է, որը միավորում է ընտանիքներին և սոցիալական տարբեր խմբերին։ Հայկական խոհանոցի արքան՝ խորովածը, պարզապես ուտեստ չէ, դա պատմության, մշակույթի և համայնքի մարմնացում է։ Խորովածը պատրաստվում է շամփուրների վրա շարած մարինացված մսի կտորները կրակի վրա դնելով։ Խորովածի իսկական կախարդանքը դրա պատրաստման մեջ է։ Ավանդաբար միսը խորովում են բաց կրակի վրա կամ մաղալի մեջ։ Իր պարզ, բայց բուրավետ բաղադրիչներով, մանրակրկիտ փորձառությունների բերկրանքով խորովածը հատուկ տեղ է գրավում հայերի և բոլոր նրանց սրտերում, ովքեր ճաշակել են վերջինիս համը։